Օրենք, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Օրենքները դրանք սկսվել են տեզերքի առաջացումից։ Այն, ինչը տեզերքը շարժում է, բոլորը օրինական է և օրենքի ուժ ունի։ Օրենք դա չի նշանակում, որ պատժելու կամ ինչ-որ ռամկաների մեջ գտնվելու, դրանից ավել չասնելու։ Օրենք դա նշանակում է իրականություն, որի հետ պետք է հաշտվեն բոլորը։ Բայց Հայաստանում օրենքներ են ընդունում միայն մարդկանց ճնշելու, մարդկանց ստրկացնելու, երկիրը վաճառելու, քանի որ և լրտես են, և ազգության ոչա են, և միևնույն ժամանակ նաև սեփական գրպանները լսնելու համար, իսկ դրանք օրենքներ չեն, և եթե դուք ինչ-որ նրանց գրած օրենքի խախտում կատարեք, ապա դա չի նշանակում, որ դուք խախտել եք օրենքը։ Օրենքը դա նաև, որը բխել է մարդկանցից հազարամյակներ եկած, և օրենքը նա կլիներ ձեզ համար, եթե դուք այսօր գնդակահարեիք այդ բոլոր խաժամուժին։ Եվ տրված հարցերին պատասխանեմ, որպեսզի պարզ լինի, և ձեզ հայերին ընդհանրապես չընկճի այն ամենը, ինչ այսօր խոսում է Ալիևը կամ աշխարհում ինչ-որ մեկը, դրանք լրիվ սուտ խոսակցություններ են, խոսքերով փորձում են ձեզ նախ ճնշել, հետագայում որպեսզի այրենիքը վերցնեն ձեր ձեռքից։ Եվ դրա համար անցնենք առաջ և պատասխանեմ հարցերին, սրանք հարցեր են, որոնց կպատասխանեմ, և անցնենք Նիկոլիզմից։ Նիկոլիզմը Հայաստանում ներ է դրվել դեռ Լևոնի ժամանակվանից։ Սկզբում Լևոնիզմն էր, մեզ պետք է 700,000 հայ մեզ համար աշխատի, Ղարաբաղատային ադրբեջանցիներին, Զանգեզուրն էլ մի փոքր մաս մնար, և իրենք լափեին այդտեղ 700,000 հոգու վզին նստած։ Եվ Նիկոլիզմը դա նորություն չէ։ Իսկ ինչ է նշանակում այն ամենը, ինչ այսօր Հայաստանում կատարվում է։ Մի մասը խոսում է Նիկոլիզմը, դրանք արևմտյան են, մի մասը խոսում է ռուսական են, բայց եթե մենք դիտարկենք այս ամենը գլոբալ վերսրած, այսինքն թե ինչ է իրականում տեղի ունեցել և այսօր ինչ է մեզ սպասվում, ապա կտեսնենք, որ նախ ԿԳԲ-ն Ռուսաստանը Սովետական միությունը քանդվելուց հետո բերեց Վազգեն Մանուկյանը և մնացածը չեն ստում, բերեցին սրանք, կոխեցին Իշխանյանի տուն, իբր նայելի ուզում միանալ, և ես ԿԳԲ-ի տականքը, որը միևնույն ժամանակ ասել եմ, կրկնություն է սա ամենը, և Մասադի, և Թուրքիայի մասոնների լրտեսը, ամբողջապես նրա հրահանգն է եղել քանդել, որպեսի սրա լակոտին էլ հնարավորություն տան Ամերիկայում, որպեսի նա այդ մի 27-30 միլիարդը պտտեսնի, և այսօրվա հայերը նրա ձեռքի տակ աշխատեն, Ամերիկա հայերն էլ, ինչպես Ռուսաստանի հայերը, սուսուփուս նստեն, քանի որ եթե ձայն հանեն, ապա կամ Հայաստան կմեկնեն, քանի որ չունեն մեծ մասը քաղաքացիություն, կամ սրա լակոտը կճնշի գումար չիտը մի պատիտակ կսատկասնեն։ Ես է ամբողջը, երբ որ քանդեցին իրական հարուստներ Ռուսաստանում, թե աշխարհում, և ստեղծեցին այս իրականում գորշ գայլերը, հենց սրանք են, որոնք այսօր ամեն տեղ փորձում են հայերին նեղել, ոչնչացնել։ Եթե դուք տարբեր երկրներում ծանոթներ ունեք, որոնք չեն բարձաձայնում, ապա կտեսնեք, որ բոլորին էլ մոտեցել են, բոլորին էլ ճնշել են, մի մասին սպանել են, մի մասին ստիպել են նույնիսկ իրենց գովասանքի համար հաղորդումներ պատրաստեն, և այլն, մարդիկ վախի ազդեցության տակ այդ ամենը կատարել են, բայց մարդը պետք է հասկանա, որ կա հայրենիք, որ ավելի թանկ է
եւ որը ավելի երկարատև կյանք ունի, քան իրենց կյանքը, ցանկացածից կյանքը, եւ պետք է հասկանա, որ հանուն դրան պետք չէ այդպիսի զոհաբերություններ կատարել, հայրենիքը զոհաբերել հանուն քեզ։ Եթե օրինակի համար մարդուն վերցնում ենք փոքր 4-5 տարեկան երեխան, թե 80 տարեկան մարդը մահանա, օրինակ մարդու թե ծնողը մահանա, թե թոռը մահանա, ապա կասի թող ծնողս մահանա, այս երեխան դեռ պետք է ապրի մի 80 թեկուզ 60 տարի։ Նույնն է այստեղ, եթե մենք վերցնենք այդ ճշմարտության մեջ, ապա մեր հայրենիքը պետք է ապրի դեռ 100 հազարավոր տարիներ, իսկ մեր կյանքը ընդամենը մինչև 100 տարի է, դրանից հետո վերջանում է։ Դրա համար չարժե, որպեսզի մարդը իր կյանքը բարձր գնահատի, քան հայրենիքը, իսկ հայրենիքը դա միակ այն տարածությունն է, որտեղ մենք կարող ենք ապրել, գոյատևել։ Ինչ եմ ասում գոյատևել, ասնենք այդ հարցին նորից վերադառնանք արեգակնային համակարգությունում, էթնոսն եմ այսօր առաջ քաշում, որպեսզի հասկանաք, արեգակնային համակարգությունը ոչ թե այս հարցության վրա է շարժում մեր ցիլկաթին, գալակտիկայի շուրջը, այլ այսպես ուղղահայաց է նա շարժում ամբողջ այս նրա մոլորակները, միասին իրեն հետ շարժում են այս ուղությամբ, եթե այսպես դիտարկենք, իսկ գալակտիկային դիտարկենք որպես վերտիկալ դրված, ապա մենք շարժում ենք այսպես, եւ մարդկանց ուղեղում դա չի տեղավորում, թե ինչպես կարող ենք մենք այդպես շարժվել։ Դրա համար այդ ապիհելի, պերիհելի, երբ որ լուսինը թե երկրագունդը արեգակի հեռանում է կամ մոտենում է արեգակին, նրա առանցքը շեղված է, այդ ամենը դրա արդյունքն է, քանի որ մենք շարժում ենք այս ուղությամբ, եւ այս ուղությամբ շարժվելուց, եթե մոլորակը գտնվում է իր ապիհելիում, այսինքն արեգակից առաջ է, նրա առանցքը շեղված է այսպես, ապա այդ դեպքում նա, երբ որ պտտվելուց անցնում է այս կոմը, նրա ժամանակը ավելի շատ է, քան այստեղ, քանի որ արեգակն է հիմնական շարժողը, եւ այդ դաշտում գտնվելով մենք շարժում ենք, ապա այս ժամանակը կարճ է տևում, իսկ որպեսզի նորից վերադառնանք, այդ ժամանակը ավելի երկար է, թեկուս 1.01 աստիճան, եթե մեր երկրագնդի առածքը շեղում ունենար, ապա դա նույնը կստացվեր։ Դրա համար ոչ թե 150 միլիոն կիլոմետր ենք հեռու, այլ հեռու ենք տարբեր թվերին, եթե մենք այստեղ ենք գտնվում ապիհելիում, թե գտնվում ենք ավելի ներքև, ապա այդ դեպքում մեր հեռավորությունը ավելի մեծ է, ոչ միայն հեռավորությունն է մեծանում, մեր ժամանակը նույնպես ավելի շատ է, որպեսզի վերադառնանք այստեղ, սա արդեն ուրիշ հարց է։ Իսկ ինչի՞ եմ էթնոսի մասին խոսում, ադրբեջանցիները եւ Նիկոլը սկսել են խոսել, բա այնտեղ ադրբեջանցիներ են ապրել, Լոնդոնում էլ շատ նեգրեր են ապրում, եւ նույնիսկ ադրբեջանցիներ թուրքեր, ի՞նչ 10 տարի հետո անգլիացիք պետք է ասեն դա նրանցն է։ Էթնոս, ի՞նչ է նշանակում էթնոս։ Եթե ես ունեմ այդ մասին ֆիլմ, ճիշտ է, Աղոտ եմ այդտեղ ներկայացնում, որը պետք չէր ներկայացնել ավելի պարզ, թե պես պարզ էլ ներկայացնեմ, 99%-ին այդքան տեղ էլ չի հասնի։ Ինչ է տեղի ունենում, արեգակնային համակարգությունը նա ոչ թե շարժվում է մի շրջանագծով, այլ նա կատարում է սինուսոիդ ցիլկաթինի շուրջը, եւ 6 անգամ նա հատում է հասարակացը, այդ մեր գալակտիկայի առանցքը, եթե ապսեի նման վերցնենք, նրա կեսից ավելին, մեկ վերևը, մեկ ներքևը, եւ սինուսոիդալ նա սկսում է շարժվել, եւ հենց այդ պատճառով ենք մենք ստեղծվել երկիր մոլորակում, եւ
հայ էթնոսը, ինչ է ընդունում Արարատը եւ Արարատ լեռն է հանդիսանում հիմնական մեր թե զինանշանը, թե իրոք նշանը։ Մենք Արարատ լեռան չորսու կոմը եւ լեռան վրա եւ լեռան չորսու կոմն ենք թափվել երկնքից։ Ինչպես է դա տեղի ունեցել։ Երկիրն ու լուսինը ճոճվելով, քանի որ արեգակը չի կարող նա միանգամից հանգստանալ, եւ որ ծիլ կաթինում մեր, եթե այսպես վերցնենք, վերցնենք օրինակի համար այսպես, տալ կա եւ նրա առանցքը, ապա մեր արեգակտային համակարգությունը շարժում է այսպես։ Իսկ եթե դուք վերցնեք մի այսպիսի հարթություն, տարբեր հարթություններ, եւ այստեղ մի տաշտ տեղադրեք, ճիշտ է, տաշտի մեջ այստեղ ջուրը այսպես կլցվի, եւ մեջը գցեք գնդիկներ, միքսերով կամ մի դրելով սկսեք շարժել դրանք, սկսեն պտտվելը, տեղափոխեք այստեղ, կտեսնեք նրանք ոչ թե միայն պտտվում են, այլև նրանք կատարում են ճոճվելով կամ մոտենում կամ հեռանում։ Եվ հենց այդ է պատճառը, երբ որ արեգակ լուսին եւ երկիրը իրար կրակելով, հարվածելով իրար վրա, երբ որ ռուսներն էլ 2003 թվականներին գտան, որ պլազման դա պին նյութ է, որը հաստատեց նաեւ իմ ասացի 100%-անոր ճշտությունը, որը կարող եք նույնպես փորձ կատարել կամ Մոնղոլիա, կամ Ռուսաստան, կամ Ավստրալիա, կամ Կանադայի վրա կրակելով լուսնին նորից ստանալ մարդ կամ կենդանի։ Եվ հենց այդպես մենք առաջացել ենք Արարատ լեռան շրջակայքում, եւ հենց այդ հարվածից մենք այսպես սպիրալաբեր, քանի որ այդ հարվածը, եւ իջել ենք այստեղ։ Այդ ֆիլմերը եթե դիտեք, կտեսնեք նույնը բոլոր տեսակի կենդանիները, բուսական աշխարհը, եւ Լենարդո դա Վինչին էլ գտավ, որ նրանք պետք է կատարեին այսպիսի շարժում, որպեսի տերևը կամ ծաղիկը այդքան գեղեցիկ լիներ, եւ այլն։ Եվ սա հանդիսանում է մեր էթնիկ հողը։ Ինչի համար եմ ասում, եթե այստեղ վերցնենք լուսինը, սա երկրագունն է, եւ նրանք իրար վրա կրակում են, ապա այստեղ առաջացել է նախ այն հողը, որի վրա մենք կարողանում ենք բույսեր, կենդանիներ, բույսեր աճեցնել, այդ բերքատու հողը։ Նախ կրակելուց առաջացել է մթնոլորտը, ջուրը եղել է, քանի որ արեգակը իրենից տարբեր նյութեր է արձակում, եւ ջուրը եկել է նաեւ այդ արեգակի ճոճվելու ժամանակ, եւ նույնիսկ Մարս, նույնիսկ Յուպիտերը հասել, եւ բոլոր Յուպիտերի նաեւ եւ Սատուրնի մոլորակների մի մասը ունեն նաեւ ջրային պաշարներ, ինչպես նաեւ լուսնի ներքին շերտերում կան ջրային պաշարներ, եւ երկիրը դա ստանալով, եւ այս երկու լուսին երկիր հարվածից եղել է այդ ամենը, եւ ստեղծվել է մթնոլորտը, հետագայում այս բերի հողերը, որից հետո մարդ եւ կենդանիները, եւ գիտնականների մի մասը չի հասկանում, եւ նույնիսկ ոգևորված են նրանով, որ անտառներում կամ հողամասերում, երբ որ կայծակ են լինում, կայծակը նույնպես ուժեղացնում է դա, եւ հզոր կայծակների ժամանակ նույնպես կարող են առաջանալ մանր կենդանիներ, նոր բույսեր, կամ կրկնություն լինի, որոնք ավելի ուժեղ լինեն, օրինակ ձեր հողամասում կարտոֆիլ եք ցանել, ավելի հզոր կարտոֆիլ այդ հարվածից ստացվի, կամ այլ մի նոր բան, որը դուք այդպես էլ չհասկանաք, դեն նետեք։ Եվ հենց դա է այն ուժը, այն ամենը, որը ստեղծել է մեզ, եւ մենք ստեղծվել ենք հենց այս լեռան շրջակայքում, դրա համար սա հանդիսանում է մեր էթնիկ հողը, սա է մեր էթնոսը, եւ էթնոսը մենք չենք կարող փոխել։ Եվ երկրորդը, 78-ից 82 000 տարին մեկ երկիր մոլորակի
մագնիսական դաշտը, եթե վերցնենք երկիր մոլորակը այսպես, ապա այժմ հարավից հյուսիս են, նրանք շարժում, եվ այս բոլոր ուղություններով շարժում են այսպես, 70-ից 86,000 տարին մեկ փոխվում է նրա մագնիսական դաշտը, թեպետ եւ արեգակի մագնիսական դաշտը շատ արագ է փոփոխվում տարիների ընթացքում, երկրագնդինը այդքան երկար է տևում, բայց այդ ընթացքում լինում են ճոճեր, եւ որի ընթացքում մարդիկ, որոնք, եթե սա մեր էթնիկ հողը չէ, էստեղից նրանք վերանում են, քանի որ այս հողը նույնպես շարժելով ջրերը, ստորգետնյա ջրերը եւ երկիրը, մեզ այդ ժամանակ հնարավորություն չի տալիս ոչ մեր հայրենիքում մենք գոյատև ենք, եւ մահանում են, նորից սկսում են նորից կյանքը, եւ մարդիկ կորցնում են հիշողությունը. Եթե մարդը կա հիշողություն չունի, ապա նա զրոյից է սկսում նորից, եւ ամբողջ հիշողությունը սրբվում է. Եվ հայերի մեծությունը այստեղ նրանում է, երբ որ այդ պահը մոտենում է, նրանք արդեն մի քանի օր, նույնիսկ շաբաթ առաջ, նրանք հատուկ սարքերի միջոցով, հատուկ նյութերով պատված, նրանք իջնում են օվկիանոսի շերտերի մեջ, որտեղ այդ երևույթը նրանց վրա չի ազդում, որից հետո վերադառնում են. Դրա համար հայերը երկիր մոլորակին 33 անգամ տիրել են, 34-րդ այս անգամը արդեն անգլացիկ վերցրեցին հայերի ձեռքից, եւ այսօր մեզ են ոչինչ ասում. Նաև այն հայերը, որոնք մնացին Թուրքիայում, մուսուլմանություն ընդունեցին, նույնիսկ դառան քրդեր եւ այլն, նրանք այն խելացի եւ բանիմաց նաեւ Խալթից ստացած իրենց սրահանգներով մնացին այդտեղ, երբ որ երկիր մոլորակում այդ ամենը տեղի ունենա, նորից նրանք կարողանան իրենց հայրենիքում գոյատևել. Սա է հարցը։ Եվ այսօր, եթե մենք չենք բարձրացնում էթնոսի հարցը, որ սա մեր էթնիկ հողն է, մենք պետք է այստեղ ապրենք, եւ ոչ մի թուրք ազերի իրավունք չունի, ապա դրել եք այսօր, ասում եք, ազերին 5 տարի առաջ այստեղ ապրել է։ Հա, 3 օր առաջ էլ ֆրանսիական տուրիստներ են եկել, 120 հոգի, նրանց տանք ինչ-որ այդ Մարիոթ հյուրանոցը, որ նրանք այդտեղ են եկել, դա նրանցն է։ Դրա համար և Նիկոլին, և աշխարհին պետք է դնել իրենց տեղը, որպեսզի հասկանան։ Իսկ այս ամենը եւ ավելի լուրջ, ավելի մանրամասն եւ ավելի ապացուցելով, որպեսի չկարողանան թպրտալ, ինչպես դուք եք ասում, աշխարհի գիտականներ եւ աշխարհում որևէ մեկը, սա նաեւ կրոնն է ոչնչացնում։ Դրա համար մենք այս մասին չենք խոսում, քանի որ Հայաստանի մեծ մասը կրոնավորներ են, բայց եթե արդեն տեղը գա, արդեն պետք է ապացուցել, որ սա մեր էթնիկ հողն է, թեկուզ նաև ստորգետնյա ջուրը, այս հողի, բերի հողի գենը և մեր գենը նույնն է, ոչ ոքի գենը ստեղ նույնը չէ, դրա համար շեշտը պետք է դնել դրա վրա, ոչ թե շեշտը դնել 100 տարի առաջ կամ 20 տարի առաջ այստեղ ադրբեջանցի է ապրել։ Եվ Հայաստանում այդ կիսաանգրագետները միշտ շեշտը դնում են տարբեր բաների վրա, որպեսզի ինչ-որ այդ հաղորդումներ պատրաստելով երկար բարակ խոսեն, մի $200 դնեն գրպանը, այսօր էլ սուտ խոսացի գնացի տուն։ Չէ, ճշմարտությունը մեկն է, և մենք պետք է հարցի համար գտնենք միայն մեկ պատասխան, և այս հարցը, և ավելի սրանից բարդ հարցեր, պետք է նաև շեշտվի Անգլիայի դեսպանատանը, որ եթե մեր հողերին կպչեք, Արցախը չտակ լրիվ վիլսոնյան քարտեզով, նույնիսկ մեծ վիլսոնյան քարտեզով, ապա այս ամենը ջրի երես կհանենք, նույնիսկ տիեզերքի ստեղծումը։ Սա պետք է նրանց ասել, և մենք պատրաստ ենք, քան ինչի չենք Հայաստան գալիս, ինչ են տղաները և լատինական Ամերիկայում լուր,
Քանի որ սպասում ենք ձեր քայլերին, իսկ եթե ձեր քայլերը այնպեսին պետք է լինեն, որ ներս մտնեն Հայաստան, Նիկոլը նրանց հանձնի կամ ամերիկացիներին, կամ ազերիներին, դա արդեն մեզ համար ծիծաղելի է և ընդունելի չէ, եթե դուք գնացել եք այդ քայլերին. Սա է ամբողջը, որ պետք է հայազգը հասկանա, որ սա մեր էթնոսն է։ Այսօր ես բնակվում եմ Եվրոպայում, մեր տղաները Լատինական Ամերիկային, բոլորը տեղափոխվել, մի մասը Աֆրիկայում են, կան Եվրոպայում և ամբողջ աշխարհով 10 միլիոն հայեր։ Միայն եթե մենք չվերադառնանք այդ պահին, մեզնից հետո եկող սերունդները չվերադառնան Հայաստան այդ պահին, ապա հայ կոչվածը ամենևին կվերանա աշխարհի երեսից, թեպետ կմնան այդ մոտարապես 100-120 գիտնականները, որոնք կիշնեն օվկիանոսի հատակը, նորից կբարձրանան, բայց այն հիմնական մասան, որը մոտարապես 1000-2000 հոգի, որոնք կարող էին այդ աղետից հետո, մագնիսական դաշտի աղետից հետո նրանք գոյատևել, ապա նրանք բոլորը կվերանան, եթե աշխարհի տարբեր տեղերում լինեն, ոչ թե մեր էթնիկ հողում։ Սա նույնպես էթնոսի հարց է։ Նաև Նիկոլը բարձրացել է, որ կգա ժամանակ թուրքերը կվերանան մեր տարածությունից։ Այսօր մենք ունենք այն, ինչ ունենք, կգա ժամանակ և այսպես կլնի, այնպես կլնի, դա սրիկայի, դա խապեպայի խոսք է։ Հարցը այսօրվան է վերաբերում և այսօր պետք է աշխարհի առաջ հարց դնել։ Սա մեր էթնոսն է, կամ տալիս եք մեր էթնոսը, կամ մենք գնում ենք ավելի հեռու։ Իսկ այս սրիկաներին, ինչպես նշել եմ, սրանք ինքնակապ չեն հեռանալ, քանի որ սրանց թվում է, որ իրենք շեխեր են և աշխատել են, և սա իրենցն է, և դուք իրենց ստրուկներն եք, մինչև սրան չսատկացնեք, Հայաստանը չեք կարող փրկել, ոչ էլ ձեզ կարող եք։ Դրա համար այն անձնավորությունները, որոնք ունեն հնարավորություն, այս կապիկներին պետք է տեղում գնդակահարել, որին կարողանում եք տեղում գնդակահարել, թունել, թունավորել, սատկացնել, ինչ կարողանում եք, քանի որ սրանք ոչ մի դեպքում չեն տալու երկիրը ձեզ, և երկիրը մի կողմից թվում է ռուսներն են գրավել, մի կողմից թվում է գրավել են անգլիացիք, ամերիկացիք, սա նրա լրտես է, նա նրա լրտես է, և ամբողջ Հայաստանը բարձացել, դարձել է երեք ուղությունների լրտեսներ, Նիկոլյան լրտեսներ, որը հնարավոր չէ պարզել, թե Մոսկվայի կողմն է, թե Անկարայի, թե Արևմուտքի, նաև Քորյան, Նարիմանովյան և Ումուդյան այդ լրտեսները, թե որը որ ուղությամբ է։ Եվ այսօր խոսենք այս մասին և գտնենք պատճառը։ Այսօր Հայաստանում խոսում են նաև այս մասին, որ Պուտինը ցանկանում է, որպիսի հայերը տան Զանգեզուրը, որպիսի այսպես թուրքերի հետ ճանապարհ ունեն։ Եթե թուրքերի հետ այսպես պետք է ճանապարհ ունենա, ապա վրացիների հետ լավանալով, ինձ թվում է, այս ամենակարճ ճանապարհն է, և այստեղ նույնիսկ երկաթգիծը կա ավելի բարևոք վիճակում է, քան այսքան շրջանցել։ Այս մեկ հարց։ Ինչ է Պուտինը տալիս սա, երբ որ կարող էր Պուտինը այս ճանապարհով անցնել, և սա նույնպես մեզ համար լավ կլիներ, այսպես մենք Ռուսաստան կարող էինք գնալ։ Եվ նախորդից բերեմ նաև մեկ հարցի պատասխան, Եվրոպա թե Ռուսաստան։ Եվ Եվրոպան մեր վրա թքեց, և Ռուսաստանը, բայց եթե մենք ցանկանում ենք, որպեսի աշխարհի վերափոխումից հետո որն է մեզ համար ավելի ընդունելի, ապա երկուսը միասին պետք է լինե։ Ինչի համար։ Եթե մենք ցանկանում ենք միկրոտեխնիկայի գծով և առաջատար տեխնոլոգիայի գծով ինչ-որ բան կատարել, ապա պետք է արևմուտքի հետ կապ ունենանք։ Իսկ եթե մենք փորձում ենք առևտուր և էժանագին Մենդելևի Աղուսյակի էլեմենտները ձեռք բերել և Եվրոպային մեր միջոցով կամ աշխարհին
վաճառել կամ դրանք ունենալ անմիջապես մեր ձեռքի տակ, ապա նաև Ռուսաստանը։ Եթե մենք միայն Եվրոպայի կողմն ենք անցնում, մենք կորցնում ենք շատ բաներ, մենք միայն գնորդ ենք դառնում։ Իսկ եթե մենք անցնում ենք Ռուսաստանի եւ Եվրոպայի կողմը միաժամանակ, բայց ոչ մեկին ոչ մի խոստում էլ չտալով, նեյտրալ մնալով, ապա այդ դեպքում մենք շահում ենք կրկնակի։ Սա է հարցը, թե որն է ավելի ճիշտ, այս կողմը թե այն կողմը։ Մի կողմում կա, որ քեզ լավ բան կարող են տալ, մի կողմում կա, որ քեզ կարող են հումք տալ, իսկ այն լավ բան տվողը չունի հումքը, սա ունի հումքը, նա չունի հումքը, սա ունի արտադրանքը, եւ երկուսի մեջտեղում պետք է աշխատել, երկու ուղղությամբ էլ պետք է աշխատել, ճիշտը նաեւ որ երկուսի հետ էլ լավ լինել։ Իսկ եթե ինչ որ արդեն խելագարության աստիճանի մի կողմի վրա սիրարվել, դա արդեն կլինի հայ ազգի բռնաբարությունը հենց ինքը իր կողմից։ Եվ այն հարցին, որ ո՞ր ճանապարհը, եթե կա այս ճանապարհը, ապա Պուտինին եւ Էրդողանին ինչեր պետք սա, Պուտինն ու Էրդողանը իրար հետ կարող են այս գծով առևտուր անել, իրենց ինչեր պետք նույնիսկ Ադրբեջան։ Իսկ եթե պետք է, օրինակի համար, Չինաստան եւ Ռուսաստան, ապա Բայկալ ամուրով չինացիները այստեղից գալով Բայկալ ամուրով կարող են Մոսկվա հասնել, այստեղ հարցը ունի։ Եվ նորից գալիս եք նրան, որ ճիշտը նա է, որ եւ ես քարտեզները կարող եմ նույնիսկ անգլիական քարտեզները ներկայացնել, որովհետեւ հարվածի տակ չգցեմ տարբեր մարդկանց, չեմ ներկայացնում։ Եվ ճշմարտությունը նա է, որ մի ճանապարհը գալիս է այստեղ, այս մի փոքր մասով, նաև այս հանրապետություններով նորից այստեղով գալիս Անգլիա, երկրորդը նույնիսկ Չինաստանն էլ այստեղ թունելներով մի մասը այստեղով է գալիս, մի մասը գալիս է Մոնղոլիա, Մոնղոլիայով է գալիս։ Իսկ եթե չինացիները այսօր ռուսների հետ կապկություն են անում, ապա դա նրանից է, որպեսի գիտեք ես ինչ խաղ է, անգլիացիների այսօր խաղն է։ Իրենք վարագույրի հետևում են, մենք վարագույրի առջևում տեսնում ենք Պուտին, տեսնում ենք Չինաստանի ղեկավար, տեսնում ենք Ուկրաինայի եւ այլն եւ այլն, բայց իրենք չկան, բայց հիմնականում իրենք են հետևից կարդում, թե ով ինչ պետք է խոսի, ով ինչ պետք է կատարի։ Եվ այստեղ չինացիները, թե հնդկացիները, եթե մենք վերցնում ենք Ամերիկայի համար, եթե այստեղ ներդրել են արդեն տրիլիարդ, 1.8 տրիլիարդ գումար, եւ այստեղ մի քանի տրիլիոնի հարց է, ինչ են նրանք այս տրիլիարդները տեղափոխում այստեղ, եթե չինացիներն ավելի աշխատասեր են կամ թամբալ հնդիկները, դա չի նշանակում, որ 1 միլիարդ հնդիկա, 1-ից ավելի հնդիկա, հնդիկները աշխատասեր են, հնդիկների մի մասը խելացի է, մի մասը համբալ անբանների մեկն են, իսկ չինացիք ամբողջ ազգը աշխատող ազգ է, դրա համար նրանք այս ճանապարհն են ընտրել, իսկ նաև այստեղից թեթև արդյունաբերական ապրանքները նույնպես կգան այս ճանապարհը, իսկ այստեղ եթե մենք մետաքսինոր ճանապարհ, ապա մետաքսինոր ճանապարհը ցերացնում են ռուսներին, Իրանին եւ մեզ, միգուցե Իրանի հյուսիսն էլ գրավեն ինչպես Հայաստանը եւ այդ ճանապարհը նաեւ ներքևով անցնի, բայց այստեղ իզգոյն դարձնում ռուսներին մեզ, եւ այստեղ ոչ թե այս տականքի իմ աչքի լույսն է, այլ այստեղ մեր ճակատագրերը համընկնում են, եւ ես ոչխարին պետք է բացատրել եւ ասել, որ սա են կատարում, եւ միջին ասիական այս ամբողջ, նայեք ինչ է դառնում, այս ամբողջը վերցնում են, եթե մենք այստեղից անում ենք միայն Իրանը, այս ամբողջը դառնում է մի մեծ միավոր, այսպես, այսպես դառնում է մի մեծ միավոր, այստեղ սրանք են իզգոյն մնում, այստեղ մենք ու Իրանն ենք իզգոյն մնում, սա է հարցը։ Իսկ եթե Իրանին պետք է այստեղով դուրս գալ, ապա պետք է նաև Ռուսաստանը վրացիների հետ լավ լինի, որպեսզի Իրանով գա Հայաստան, գա Վրաստան, եւ Աբխազիայով գնա Ռուսաստան։ Իսկ եթե Աբխազիայով
չպետք է գնա այստեղ, պետք է բարձվի որտեղ Ռուսաստանում նորից մի քանի կիլոմետր գնալուց հետո նոր սա արդեն այն քաղաքական գործիչներ կամ քաղաքական մեկնաբաններ, որ ձեզ դրել եք, սրանց հիմար մտքերն է, պետք է ամեն ինչին նայել էկոնոմիշնի տեսակետից եւ նայել, որ որն է ավելի ճշմարտությանը մոտ։ Ճիշտ է, ես ունեմ պատասխանը, որ ինչ են նրանք հենց դա կատարում, բայց դուք պետք է նաև դա հասկանաք։ Եվ այսօր ինչ են Ադրբեջանի խաղի մեջ մտցրել, որպեսզի այստեղ այս արդեն պարզ է, հենց սրանք միասին այս ամբողջը, Վրաստանն, Աբխազիա, այս հանրապետությունները մտնում են Ադրբեջանի կազմի մեջ, սա դառնում է Ադրբեջան, հետո Թուրքիան, Ադրբեջանը վերանում է, այս ամբողջը դառնում է նորից Օսման եւ ամբողջ Միջին Ասիան։ Եվ դա ամերիկացիներին, անգլացիներին ձեռք է տալիս, մեկի հետ կապ ունեն եւ բարենպաստ իրենց ամեն ապրանքը 10 րոպեն, մեկ գնացքը 26-35 վագոններով մտնում է իրենց երկիրը, ինչ ցանկանում են աշխարհում, ինչ կա, մեկ օրվա ընթացքում, մաքսիմում մեկ օրվա ընթացքում լինում է իրենց ծերքը, այս է ամբողջը։ Դրա համար մեր հայկական մետաքսի ճանապարհը Չինգիս խանը նարեցին, փակեցին, եւ այսօր նորից բացում են առանց մեզ, սա է։ Իսկ եթե լոլոլոլո բաները քոնի փորինում, ապա դա արդեն կեղծիքի եւ ստի մասը իրենից ներկայացնում։ Եվ եթե մենք դիտարկում ենք իրականությունը, ապա իրականությունը այսպիսին է, այստեղ նրանք ռուսներից նաև ցանկանում են այս մասը վերցնել, եթե այս մասը վերցնում են, ապա ճանապարհը գալիս է նաև այսպես, եթե այստեղից այստեղ հնարավոր լինի, նրանք այստեղից այստեղ չեն կարողանա, եւ Գրենլանդիան տարվա տարբեր եղանակներին, տարբեր վիճակներում եւ այստեղով հնարավոր չէ, իսկ սա նրանց համար ամենանպաստավոր ճանապարհն է, դրա համար Ռուսաստանին նաեւ այսպես կկտրեն եւ Ռուսաստանին այս տակի մասը կկտրեն, Ռուսաստանը կմնա այսքան, Չինաստանը, թե Հնդկաստանը, թե Թուրքիան, դրանք միշտ անգլի հպատակներն են եւ նրանք միշտ խաղալու են նրանց խաղը, եթե փորձեք նրանց ինչ որ իրենց կողմը, կամ Պուտինը մտածում է, որ այսօր ազերիներին իր կողմը վերցրեց նաեւ թուրքերին, Պուտինը այստեղ սխալվում է, եւ եթե Պուտինի դեմքին նայեք, երբ որ Հայաստանի մասին խոսում են, երևում է, որ մեղավոր են, բայց բոզի տղային կներեք, չեմ ասում, քանի որ դա քրական բառ է, դրա համար դա կատարել է, իսկ իրականությունը եթե վերցնես, ինքը մեռած ու թաղած է, քանի որ նա հայերին ոչնչացնելով, նա հենց ինքը իրեն է ոչնչացնում, եթե Ռուսաստանը կա, ապա Ռուսաստանը կա ջուդների, հայերի աշխատասիրության եւ խելքի շնորհիվ, ինչպես նաեւ որոշ չափով ուկրաինացիների, իսկ եթե այդ երեքը չկան, ապա Ռուսաստանը իրոք դառնում է նա միայն ագրարային եւ հումբ մատակարարող երկիր, Պուտինը դա շատ լավ էլ գիտի, Պուտինի հրահանգները այդպես էլ կատարել, դրա համար ազերիների հետեւը պաչեց, երբ որ կարող էր այս երկու փոքր մասը տար վրացիներին եւ ճանապարհը ստեղծել, այս ճանապարհով տար էսպիսի ճանապարհ, որպեսի ինքը այս ճանապարհով գնալ, բայց քանի որ դա ինքը չկատարեց եւ այսօր ինքն է իզգոյ իրավիճակում, այսօր փորձում է, արդեն խոսակցություններ են գնում, որ Չինաստանին է բերում իրեն օգնության արևմուտքում, դա արդեն սխալ է, Չինաստանը նա նույնպես Անգլիայի հրահանգներն է կատարում, ռուսական զորքի եւ հզորության քանակն է ուզում տեսնի, երբ սրան դարձնեն իզգող, Չինաստանը երբ որ 1% նույնիսկ փորձեց սրանց կամ սրանց փորձեց ինքը ինչ որ ատամ ցույց տալ, ապա Չինաստանը ամբողջովին կործանված երկիր է, այդ ամենը թեկուս թողնեն իրեն, որ արտադրի, ոչ ոքի վրա չի կարող վաճառել, սա է, սա է
հարցը եւ ամբողջ աշխարհը 3000 տարի ունեն իրեն ձեռքում։ Իսկ նա թե ինչ են նախապատրաստել, հարցրել են ատոմային պատերազմը անխուսափելի է։ Ես ասել եմ, թե Ռուսաստանը եւ մենք ինչպես կփրկվենք, եթե մի քանի ատոմային զենքեր այս ասիական հանրապետությունների վրա է գցում, Ադրբեջան եւ Թուրքիայի վրա մի քանի, այդպիսով Ռուսաստանը թեպետ նաեւ Ուկրաինայի կամ Բելարուսի սահմանի վրա է գցում, այդպիսով Ռուսաստանը մի 20 տարի ժամանակ է շահում մեզ հետ, որպեսզի սրանք չմոտենան այս սահմաններին եւ մեզ։ Բայց Ռուսաստանը երբ Պուտինը կգնան ավելի հիմար քայլով, մենք արանքում կվերադնանք, իրանք կդառնան իզգոյ, բայց այստեղ սրանք ռումբեր կգցեն սրանց վրա, սրանք սրանց վրա, երկուսն էլ շատ են, որպեսզի ոչնչանան, եւ նաեւ այս երկրները, ինչպես նաեւ Պակիստան, Հնդկաստան, ինչպես նաեւ Պուտինը եվրոպական երկրների եւ եվրոպական մի շարք երկրների մեծ քաղաքներ եւ մայրաքաղաքներ կոչնչանան, որը ձեռք է տալիս Անգլիային, եւ երկու հատ էլ առանց ատոմային զենքի կգցեն Անգլիայի վրա, ճանապարհին կխփվի, անգլացի կասեն, որ 60 հատ ուղարկել էին մեր վրա, բոլորին ոչնչացրեցին եւ նկարներ ցույց տան, որպեսզի աշխարհին խափեն, որ իրենց վրա էլ ատոմային զենք Պուտինը գցել, կամ Չինաստանը, կամ այլոք, կամ թեգուս նաև Ֆրանսիան, քանի որ Փարիզի վրա գցել է Ռուսաստանը կամ Չինաստան։ Էս է ամբողջը, երբ որ երկրի բնակչությունը, մոլորակի բնակչությունը կդառնա 2 միլիարդի չափ, կկանգնեցնեն պատերազմը եւ կսկսեն նորից աշխարհը բաժանել։ Սա միշտ արել են եւ այսպես էլ պետք է անեն։ Եվ այն հարցը, Արցախի հարցը, Արցախը արդեն այս պորնիկը 2014 թվականին սրան արդեն տվել էր Արցախը, եւ Լևոնը եւ Սերժը նաեւ խոսեցին այդ մասին, որ աշխարհը շուռ եկավ մեզնից, հիմա էլ ասում են Արցախը ամբողջովին պետք է 10 Ադրբեջանին, բայց Արցախի հարցը, սա նույն հարցն է, ինչ որ այստեղ ես բարձրացեցի այս հարցը, եւ այսօր էլ սրա այս կիսանորմալ լակոտը նույն հարցն է բարձրացնում, եւ սրանք իրենց շները լինելով, սրանք ճշմարտությունն են խոսում, եթե մենք ուզում ենք, դուք ուզում եք ճշմարտությունն իմանալ, ապա սրանք սրանց ասասները ձեզ կրկնում են։ Թեպետ ես գիտեմ սրանք որ պահին ինչ են ասում, սա ձեզ համար եմ ասում, որպեսզի հասկանաք, սրանք ինչ խոսում են, սրա խոսացածն են, սրանք կրկնում ձեզ։ Եվ այսօր նաև այն հարցը մենք կարող ենք օգնել, մեր տղաները կարող են, թե չեն կարող։ Օգնության երկու ձև կա, օգնություն Ա, օգնություն Ան, սա է, որ դուք բարձրացնեք այս հարցը եւ մենք ապացուցենք, որ սա էթնիկ հող է հայկական, այս ձևով ապացուցենք ամբողջը, թե ինչպես է մարդ արարածը առաջացել, եւ երկրորդ օգնության ձևը բեն նա է, որովհետեւ մենք ամբողջությամբ ամբողջ տեզերքի հարցը բարձրացնենք, բռնաբարենք անգլիացիներին, ոնց որ նրանք են մեզ բռնաբարում, նրանց ստերը հանենք երկրի երես, եւ դրանից հետո որը կլինի մեր պարտված նրանց մահը, բաց թողնվի երկիր մոլորակը վերացնելու հարցը։ Սա գիտեք որն է, երբ որ երկու հոգի կռվում են, Ան հաղթեց, թե Բն հաղթեց, եթե Ան հաղթում է Բ-ին, Բն էլ այդ ժամանակ պաժարտա եւ Ան եւ Բն մահանան, դա չի նշանակում, որ Բան հաղթեց այն, դրա համար ավելի լավ կլինի, որպեսզի մեր արժանապատվությունը մեր տեղը մնա եւ իրենք լինեն եւ մենք լինենք, որպեսզի կատարենք նա, որ մենք այն վերացնենք, ոչ թե ան մեզ վերացնի եւ մենք վառենք եւ ան եւ մենք վերանանք։ Սա է, թեպետ այդ ամենը պատրաստ է, եւ այդ ամենը նաեւ տղաները ամեն կերպ աշխատում են
որ քան հնարավոր է, որպեսզի երկիրը մնա, եթե երկիրը չմնա, պետք է դրան գնանք, եթե մենք չենք լինելու, ինչպես Պուտինն է ասում, մեր ինչին է պետք ամբողջ աշխարը, կա թե չկա։ Իսկ այն հարցը, որ այսօր կա հնարավորություն Հայաստանում փրկել, այո, Հայաստանում կա հնարավորություն փրկել, ես երկրորդ մոնիտորից կարդում եմ, ջնջում եմ այնտեղ, հա, դրա համար մեկ բանանի, այո, կա միակ ձևը, սրանք ոչինչ ձեզ ինքնակամ չեն տալու, սրանց գլխատելն է, սրանց ոչնչացնելն է, սրանց ոչնչացնելուց հետո աշխարհի հետ կարող եք նստել այլ սեղանի շուրջ, քան թե սեղանի տակ, որոնք սրանք միշտ 30 տարի նստել են, եւ միայն մի քանի միլիարդ դոլարի համար, եւ հայրենիքը եւ հայ ազգի պատիվը տվեցին գետնը։ Իսկ այն, թե այսօր ինչ է կատարվում Հայաստանում, այսօր կա իրոք այն ուժը, որը կատարի, այսօր չկա այդ ուժը Հայաստանում, այդ բոլորը խաղեր են, այսքան է։